Հաջող ակ, պտտեկան սահմանափակ, կտա տարբեր մրցանակ, Vivaro։ Ուղեկցեն, հա, խնդրում եմ չեք գնալու, փոխվել է պայմաններ։ Օ, շնորհավորում եմ։ Երկրորդ հարկ։ Բայց եթե բուժիշտը հետո բա ով է հետևել։ Այսօր իր բալիկն է արդեն գալի դպրոց, տեսնում եք, սերնդափոխություն է տեղի ունենում։ Շնորհավորում եմ մեկ անգամ ևս մեր բոլոր շրջանավարտներին, ովքեր այսօր իրենց փոքրիկներին բերել են հարազատ դպրոց, իսկ այդպիսիք այսօր շատ են։ Այս պահին չեմ տեսնում, բայց շատ են։ Մեկ անգամ ևս ես ուզում եմ տեղեկացնել, այսօր մինչև 10-20 րոպե բալիկները լինելու են դպրոցում, զրուցելու են դասվարի հետ, ծանոթանալու են, դասագրքեր են ստանալու, ծանոթանալու են կորոնավիրուսային պայմաններում դասընթացի կազմակերպման առանձնահատկություններին, որից հետո ուսուցչի ուղեկցությամբ, սոցիալական հեռավորության պահպանմամբ նրանք դուրս կգան դեպի բակ։ Ես ինչ եմ խնդրում, այդ պահին ոչ մեկը չմոտենաք միանգամից, թող երեխաները ձեզ մոտենան։ Ժամանակն է, որ իրենք էլ կարողանան ձեռք բերել այն հմտությունները, կարողությունները, որ անհրաժեշտ է ունենա 6 տարեկան բալիկը։ Շատերը գիտեմ, դեռևս 6 տարեկան էլ չկան, բայց մեկ անգամ ևս խնդրում եմ, սիրելի ծնողներ, պահպանեք սոցիալական հեռավորություն։ Դասերը տևելու են 45 րոպե, ընդմիջումները 5 րոպե։ Եվ եթե հաշվարկենք, արդեն գիտեք, 11-ից 5 պակաս ավարտվելու է 3-րդ ժամը։ Կնշանակի վաղվանից նրանց դասերը ավարտվելու են 10-55 րոպե։ Եվ մեկ անգամ ևս խնդրում եմ կապ պահպանել դասվարի հետ, ձեր Viber-ի համարները տրամադրել, որպեսզի ստեղծվի հարթակ, եւ այդ հարթակի միջոցով կարողանանք կապը պահել դասվարի հետ, անել ծնողական հեռավար ժողովներ եւ քննարկումներ։ Սա ուղղակի անհրաժեշտություն է, հարգելիներս, եւ խնդրում եմ, որ անմիջապես, երբ որ արդեն դասարանը այսօր ձևավորվում է, դուք էլ ձեռնամուխ լինեք այդ գործընթացին։ Եթե հարցեր ունեք, կարող եք հենց հիմա տալ, ես կպատասխանեմ այսպես հեռավորության վրա, որպեսզի որևէ հարց անպատասխան չմնա։ Նրանք, ովքեր այստեղ չէին, ես շնորհավորել եմ արդեն մեր բալիկներին եւ բոլորիդ մի անգամ եւս շնորհավորում եմ եւ ուզում եմ ասել, որ այս իրավիճակը մեզ թելադրում է որոշակի գործողություններ, հարկադրված, բայց եկեք ոչ թե դա անենք ստիպված, այլ դա անենք այնպես մտածելով, որ դա միայն օգնելու է պահպանելու մեր երեխաների եւ մեզ բոլորիս անվտանգությունը։ Ուստի խնդրում եմ, եթե կա որևէ չլուսաբանված հարց, հենց հիմա կարող եք տալ եւ ես սիրով կպատասխանեմ։ Կարծես բոլորը լուսաբանված է, այո, եւ լրատվամիջոցները, եւ բոլոր կայքերը շատ աշխատում են, որպեսզի բոլորը տեղեկացված լինեն։ Մենք նույնպես հոգ ենք տարել այդ մասին։ Այդ մասում մի փոքր խիտ է, ես կխնդրեի սոցիալական հեռավորությունը պահպանել լավ։ Դե դժվար է ամուսիններին տարանջատել, բայց մարդիկ կանգնած են կողքի, չգիտես ինչ անես։ Նրանք բոլորը տեղեկացված են եղել, որ մեկ անձի ուղեկցության պետք է կան, պարզապես երևի իրոք սովորույթի ուժը մեծ է եւ կամ չեն պատկերացնում իրենց երեխայի մուտքը դպրոց առանց իրենց եւ հասկանալի է ժամանակին իրենց էլ իրենց ծնողներն են ուղեկցել եւ իրենց հիշողության մեջ չէ այդ ամեն ինչ այնքան կա որ դա կատարելություն է ուրեմն դա պիտի լինի բայց չմոռանանք որ այս հանգամանքներում մենք ստիպված ենք շատ ու շատ կատարելություններ թողնել այսպես հիշողության մեջ դա Աստված որ շուտ ավարտվի այս ամենը
Այսօր տոն է բոլորիս համար։ Դուք այսօր երջանկացնում եք մեր դպրոցի ուսուցիչներին, որ գալիս եք դպրոց եւ ձեզ վստահում եք, ձեր կրթությունը վստահում եք մեր ուսուցիչներին։ Դուք սիրով եք, չէ՞ եկել այսօր դպրոց։ Դուք այնքան լավ եք ձեզ պահում, ոչ լաց եք լինում, նախորդ տարիներին երեխաները լաց են լինում, իսկ դուք հրաշալի եք ձեզ պահում, ես հիացած եմ ձեզնով ուղղակի։ Այսօր էլ չէ՞ այդպես լինելու։ Երբ որ վաղը ձեր մայրիկները բերեն դպրոց, դուք խնդրեք ձեր ծնողներին, որ դարպասի մոտից ձեզ մենակ թողնեն։ Եվ դուք դարպասի մոտից գաք հասնեք այն կետը, սեղանի մոտ, որտեղ ալկոգելով ձեռքերը մշակում եք, ջերմաչափում եւ մտնում դպրոց։ Լավ, պայմանավորվեցինք։ Ձեր ծնողներին կասեք, որ դուք արդեն մեծ եք եւ դարպասի մոտից կարող եք ինքնուրույն սոցիալական հեռավորություն պահպանելով գալ հասնել մուտքի մոտ։ Իսկ գիտեք ինչ է սոցիալական հեռավորությունը։ Դուք տեսաք բակում սպիտակ գծեր էին, չէ՞, գծված, իրարից 1.5 մետր հեռու են նրանք։ Այսինքն մենք ինչու ենք այդպես հեռու կանգնում, որ ապահովենք յուրաքանչյուրի անվտանգությունը, չէ՞։ Դժվար է մի փոքր, բայց կարծում եմ այս ամենն էլ պետք է սովորել, ճիշտ է դպրոց գալով, որովհետեւ դպրոցում դուք անցնելու եք կյանքի դպրոց։ Պարզ է, սիրելիներս, ընկեր Մկրտչյան ձեզ նույնպես շնորհավորում եմ, ով ասաց ոչ, ով ասաց ոչ, ես ուզում եմ հասկանալ ինչը պարզ չէ, մի անգամ էլ նույնպես բացատրեմ։ Այո։ Ահա, շատ լավ է։ Իսկ դուք ինձ հարց ունեք, ես դպրոցի տնօրենն եմ, մարդ, որ հոգ է տարել, որ դուք այսքան լուսավոր դասասենյակում դիմավորեք ձեր ուսումնական տարին։ Մարդ, ով գիշեր ու ցերեկ մտածել է ինչպես անի, որ ձեր առողջությունը վտանգված չլինի, չէ՞, բայց իհարկե ես դա միայնակ չեմ արել։ Բոլոր մեր պաշտոնական անձիկ, ովքեր հոգ են տարել այս մասին, հենց այս մասին լավ են զգում, որ դուք ձեզ ապահով եք զգում դասասենյակներում, չէ՞։ Մի փոքր մի բան ասեմ, երեխեք ջան, չտխրեք։ Զանգը որ կհնչի դասամիջոցին, դուք չեք կարող դուրս գալ միջանցք։ Եկեք համբերենք մի քիչ, վայելենք դասասենյակի հետաքրքրությունը, լավ, տեսեք ինչքան հետաքրքիր բաներ կա այստեղ զետեղված։ Մեր սիրելի ընկեր Մկրտչյանի հետ զրույցը վայելեք, երբ որ արդեն այս ամենը կանցնի, նոր դուք դասամիջոցներին դուրս կգաք դպրոցի միջանցք եւ տարատեսակ խաղեր կխաղաք։ Բայց հիմա ընդամենը 5 րոպե է, եւ եթե որևիցե մեկը, եթե դուք ասել եք Տիկին Մկրտչյան, որ կուզենա սանհանգույցից օգտվել, ապա պետք է դասի ընթացքում խնդրի ընկեր Մկրտչյանին, մենք անպայման ուղեկցողի ուղեկցությամբ ձեզ կտանենք եւ կծանոթացնենք այդ տարածքի հետ, որ դուք նույնպես ձեզ այնտեղ լավ զգաք, ճիշտ լինի ամեն ինչ լավ։ Ուրեմն պայմանավորվում ենք, չէ՞, դասամիջոցին միջած դուրս չգալ։ Դժվար կլինի հետևել այդ կանոնին։ Ոչ։ Տղաներ ջան, դժվար կլինի, գիտեմ, դուք սիրում եք վազվզել, չէ՞։ Սիրում եք խաղալ, եկեք խաղը թողնենք բակում, չէ՞ որ դուք օրը մեջով եք գալու դպրոց։ Ասենք դուք վաղը կգաք, մեկ էլ մի օր հետո կգաք, կնշանակի գալու եք 3 շաբթի, 5 շաբթի, շաբաթ օրերին, այն օրերը որ չեք գալու դպրոց, լիքը կխաղաք։ Պայմանավորվեցինք։ Շատ ապրեք։ Ես ձեզ շատ սիրեցի։ Դե ինչ ընկեր Մկրտչյան, լուսավոր ուղի, պայծառ օրեր, առողջություն եւ կարծում եմ 1 տարի հետո մենք միասին կտոնենք մեր սիրելի երեխաների գրաճանաչ լինելու հանգամանքը։ Դե լավ օր եմ մաղթում ձեզ սիրելիներս, եղա՞ք։ Սա առաջիկը դասարանն է։ Հիմա բարձրանանք երկրորդ հարկում երկու ևս առաջին դասարանը տեղակայում։ Տիկին Խեչմյան, ամենակննարկվող հարցը, որ ասում են երեխաները դիմակով ինչպես են դիմանալու 45 րոպե։ Ոնց եք պատկերացնում, հնարավոր է, որ ընթացքում երեխաները, չգիտեմ, հանեն դիմակները կամ ինչ-որ մի քանի րոպե։ Գիտեք, ես նման բան չեմ ենթադրում, կարծում եմ, որ երեխաների մեծ մասը կդիմանան, ժամանակահատվածը կարճ է, բայց թույլ կտրվի դասամիջոցին այդ 5 րոպեի ընթացքում այն երեխան, որ իրեն վատ կզգա, բժշկի ուղեկցությամբ բակ դուրս կգա, միջանցք կամ, եւ այնտեղ խորը շնչառություն առնելուց հետո կվերադառնա դասասենյակ։ Չեմ ուզում կանխագուշակումներ անել, այսօր ցույց կտա արդեն, թե ինչպես կընթանա ամեն ինչ։ Հնարավոր է եւ ամեն ինչ նորմալ ընթանա։ Պարետի համընդհանուր որոշման հետ կապված ես որևէ առարկություն չեմ կարող ունենալ, եւ մենք բնականաբար
հետևում ենք այդ նորմերին։ Կարելի է։ Առաջի բդասարանն է։ Դասարան ընկեր Մարկոսյանն է։ Բարև ձեզ, դերիներս։ Բարև ձեզ։ Այս դասասենյակը այսքան լուսավոր է, բայց կարծում եմ ոչ թե արևի պատճառով, այլ ձեր պատճառով։ Դուք եք այսօր ամեն մեկը լույս եք ճառագում։ Եվ այդպիսի գեղեցիկ մթնոլորտ է այսպես ստեղծված։ Իհարկե ձեզ մայրիկներին, հայրիկներին կասեք շնորհակալություն ծառիկների համար, որ դուք դասարին եք այսօր ուզում նվիրել, բայց պետք է տեղեկացնել մեր շրջանում, ծառիկները նույնպես վտանգ կարող են ներկայացնել, ձեր կողքին է դրված, ես անհանգստացած եմ, եւ ընկեր Մարկոսյան ջան, ձեզ կխնդրեի ծաղիկները դնել հեռու երեխաներից, ամեն դեպքում նաեւ երեխաներ կան, կարող է ալերգիկ ֆոն ստեղծվել, եթե կարելի է։ Ակի ձերքից ձերք չվեցրեցի։ Ուղղակի մեկ տեղեկացրել էինք ծնողներին, որ ծաղիկներ չի կարելի, դուք իսկական ծաղիկներ եք մեր համար, սիրելիներս, լավ, պայմանավորվեցինք, որ այսուհետ ծաղիկներ դպրոց չենք բերում։ Դուք ինչու եք եկել դպրոց, ով ինձ կասի։ Ասա տեսնեմ։ Որ սովորենք, իսկ ինչ են սովորելու։ Ապրեք, բայց մինչև կարդալը ես ուզում եմ, որ դուք այսօր սովորեք, թե ինչպես պետք է ձեզ դրսևորենք այս անսովոր իրավիճակում։ Այսինքն, այս վիրուսի պայմաններում, չէ, համավարակի պայմաններում, ինչպես պետք է դուք դպրոցում ձեզ պահեք։ Ձեզանից շատերը մանկապարտեզ են հաճախել, գիտեն կանոնները, բայց ընկեր Մարկոսյանին կխնդրեմ, որ նրանք ովքեր մանկապարտեզ չեն հաճախել, մի անգամ ևս ձեզանից լսեն եւ բոլորը մի անգամ էլ վերհիշեն, թե ինչպես պետք է իրենց դրսևորեն եւ պահեն։ Արդեն տեսնում եմ ձեր դրքերը ձեր առջև դրված է։ Շնորհակալություն մեր պետական այրերին եւ տիկնանց, ովքեր հոգ են տարել, որ անվճար դասագրքեր ստանան մեր բարիկները։ Ճիշտ է։ Շնորհակալ եմ, չէ՞, գնահատում եմ, չէ՞, եւ մեր դրքերը լավ ենք պահպանում, չէ՞, երեխաներ։ Դե ինչ, թույլ տվեք ես ձեզ մեկ անգամ ևս շնորհավորեմ, այսպես հեռվից ձեզ բոլորիդ գրկում եմ, լավ, հեռվից։ Եվ շնորհավորում ընկեր Մարկոսյանին հերթական սերնդի այս լուրջ գործընթացի մեկնարկի արդիվ։ Բարի երբ ձեզ, ընկեր Մարկոսյան։ Հուսով եմ շատ շուտով մենք մեր բալիկներին կտեսնենք արդեն առանց դիմակների, որովհետև վստահ եմ, որ մեր բոլորի դրական էներգիան ուղղվելու է տիեզերք, սիրելիներս, եւ այս հիվանդությունը իսպար կորչելու է մեր հասարակությունից։ Համաձայն եք ինձ հետ։ Իսկ ինչ բան է հասարակությունում կարող է ասել։ Ես այդ բանն ասացի, դուք ասեցիք այո։ Ինչ է հասարակությունը։ Ո՞վ կարող է ասել։ Մենք բոլորս ձեզ հետ հասարակություն ենք։ Եղավ։ Դե տեսեք արդեն մի բան սովորեցինք։ Այսինչ գեղեցիկ պաստառ է, երբ գալիս է սեպտեմբերը, այսուհետև երբ կգա սեպտեմբերը ձեզ համար ինչ կլինի։ Ո՞վ կասի։ Այ այս տարի սեպտեմբերը եկավ, դուք եկաք դպրոց։ Մյուս տարի որ սեպտեմբերը գա, ինչ է լինելու։ Ասա։ Նորից դպրոց է գալու, չէ՞։ Այ ես ուզում եմ, որ դուք ամբողջ ամռան ընթացքում հետո սրտի տրոփյունով սպասեք, թե երբ եք գալու դպրոց։ Մեր համար մեծագույն երջանկություն է, երբ մեր սաները ոգևորված սիրով գալիս են դպրոց։ Ես հուսով եմ դուք մեզ բոլորիս երջանկացնելու եք։ Լավ ընկեր Մարկոսյան, մաղթեմ ձեզ լավով եւ փորձեմ դասասենյակից դուրս գալ ձեզ թողնելով ձեր սաների հետ։ Որ թողնեն ձեզ դարպասի մոտից մենակ մոտենան, ասեք, որ դուք արդեն մեծ եք, լավ, եւ կգալ կհասնեք, ալկոբիլով ձեզ ձերքերը կախտահանեք, ոտնամով, չէ, արդեն սովորեցիք, եւ մենակ ինքնուրույն կմտնեք դպրոց, պայմանավորվեցիք, դե ձեզ տեսնենք, եղավ։
Ազատ ուսուցում, դե դասարական այս մասնաշենքում բոլորը զբաղված են, գիտեք անընդհատ, եւ եթե կլինեն ազատ ուսուցիչներ, ապա նրանք հերթապահի աթոռներին կնստեն։ Բարև ձեզ։ Կարելի է թե բարև։ Չէ, եկեք թող այսօր լավ, թող ինչպես դուք կասեք։ Մեր դասասենյակները մեծ չեն, մի փոքր դժվար է տեղավորել, բայց պահպանել ենք այդ մելուկես Անկերպանություն։ Գեղեցիկ ենք նստում։ ինձ թվաց, թե ոչ թե առաջին դասարան ենք ուտել, այլ արդեն երկրորդ ընկերբարյան։ Այս կարճ ժամանակահատվածում դուք հասցրեցիք արդեն նրանց դարձնել ձեր հարազատ սաները։ Վալիկ ջան, այդ ինչ է դրված այդտեղ։ Հյութ։ Հա, եթե թույլ տաս, այստեղ դի, հա, քո ձեռքով։ Դասարանում դրված է ալկոսպրեյը, ալկոգելը, դուք անընդհատ կախտահանեք, նոր եթե նախաճաշիքներ կունենաք այսօր, ընկեր Բադյանը ամեն ինչ կտեղեկացնի ձեզ։ Ես չեմ ուզում ինքս խոսել, թույլ տվեք շնորհավորել, ընկեր Բադյան ջան, նախ ձեզ եմ շնորհավորում, որ արդեն ես նույնիսկ չեմ կարող հաշվել, թե որ երրորդ սերունդն է, եւ միշտ շփվելով ձեր սաների հետ հասկացել եմ, որ նրանք արդեն իսկական ձևավորված մարդիկ են, գիտակցելով ինչ է ընկերությունը, ինչ է գիտելիքը, ինչպիսի ուղի են անցնելու կյանքում եւ դրա համար ձեզ շնորհակալություն։ Այս սիրելի փոքրիկներին էլ մաղթեմ նախ առողջություն, չէ՞։ Լավ, գեղեցիկ ժպիտներ, որ ամեն օր միայն ժպիտով մտնեք դրան։ Տրաճան հանգիստ ենք։ Լսի Վալիկ ջան, լսի։ Ահա։ Փոքրներ եք ապրում։ Բիլբուլյան, գեղեցիկ նստի, ոտքեր տողը։ Ապրիմ տղա։ Մի խնդրում եմ, որ վաղը ձեր ծնողներին խնդրել, դարպասի մոտից ձեզ ինքնուրույն թողնեն դրոց, լավ։ Ասեք կարգը այդպես է։ Նախ մեկ անձի ուղեկցությամբ կգաք դարպասի մոտ կհասնեք, հետո բակ կգաք ինքնուրույն, կմոտենաք ալկոգելի այդ դրված սրվակին, կախտահանեք ձեռքերը, ջերմաչափվեք եւ կմտնեք դպրոց։ Ձեր դասարանի տեղն էլ արդեն իմացաք, ճիշտ է։ Իհարկե որ դժվարանաք ձեզ կուղեկցեն։ Եվ այս գեղեցիկ դասարանում ձեզ կդիմավորի ընկեր Բադեյանը։ Պայմանավորվեցինք։ Բոլորը տեղավորվել են, չէ՞, ընկեր Բադյան։ Նույնիսկ կարծես ունեք բացակա։ Բացակա ունենք, 13 աշակերտ են եկել։ Այո։ Բացակա ունենք։ Ձեր դասարանի առաջի կեսը 14 է, ինչու՞, որովհետև 15-16-րդ համարները զույգ բալիկներ են, եւ ծնողը խնդրել է, որ չկիսվեն, մենք տեղափոխել ենք երկրորդ խումբ երկուսին, այնպես որ 29 աշակերտը կտեղաբաշխվի 14 եւ 15։ Այո, 30 ներողություն չէ, այստեղ մենք բացառություն ենք անում, էլի ոնց որ բաց կտեղավորվեն, քանակը այնպեսին է, որ ամեն ինչ նորմալ կլինի։ Երեխաներ, ինչ կուզենայիք այս պահին ինձ ասել օրինակ։ Ինչ չկա, որ կուզենայիք ունենալ։ Նրանից, որ ես կուզենայի երեխաներին հիշեցնել, որ ձեր առաջ կանգնած է Չարենցի դպրոցի մեր լավագույն տնօրենը Տիկին Խեչումյանը, դուք նոր եք մոտենում դպրոց, դեռ երևի չգիտեք։ Տիկին Խեչումյան, մենք էլ դասարանի կողմից ձեզ ենք շնորհավորում։ Նոր ուսումնական տարվա սկսվելու կապակցությամբ շնորհակալություն ենք հայտնում դպրոցում այս գեղեցիկ մթնոլորտը մեզ տրամադրելու համար, այս մաքրամաքուր դասարանները ստեղծելու համար եւ այն ամենի համար, ինչ որ դուք եք անում երեխաների համար եւ մեր համար։ Մեր Տիկին Խեչումյանն է, դուք ամեն օր կհանդիպեք իրեն, ամեն օր կտեսնեք, երկու ծնող արդեն իմ համար վերցել են առավոտին զանգում։ Ես չգիտեմ ինչ պատասխանեմ, ինչ անեմ, երևի գան դպրոց նոր ճշտենք, էլի։ Իհարկե, պետք է Viber-ի հարթակոծում ստեղծենք, որպեսզի կապը լինի հեռավար, քանի որ Բաքում չենք կարող այսպես իրենց հետ հավաքվել զրուցելու։ Այստեղ դուք տեսնում եք գրված է, դե դուք դեռ կարդալ չգիտեք, բայց ընկեր Բադյանը ասել է, նստել այստեղ, ինչու՞, տեսեք, աթոռակը տեղաշարժվել է, այսինքն հնարավոր է չնայած այս մասում վտանգ չկա, բայց եթե դուք աթոռը շարժեք, ապա կխախտվի այն 1.5 մետրը, որ ձեզանից յուրաքանչյուրի միջև գտնվում է։ Դրա համար միշտ աթոռը դրեք այս գրածի դեմ դիմաց, սիրելիներս։ Պայմանավորվեցինք։ Շատ շնորհակալ եմ, որ այդպես անմիջապես հասկացաք։ Մենք էլ ենք շնորհակալ, չէ՞, դպրոցի տնօրենությանը։ Այս գեղեցիկ մթնոլորտը մեզ ապահովելու համար Տիկին Խեչումյան։ Շնորհակալ եմ։ Ես այս տարին ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել առաջին լրատվականի, որ նրանց աշխատակիցներին, սիրելիներս, որովհետև նրանք արդեն 2 ժամ է, ինչ դպրոցի բակում մեզ հետ են, ձեզ հետ են, այսինքն տոնում են ձեզ հետ միասին, ձեր մուտքը դպրոց,
Ուսումնական տարվա մեկնարկը, անչափ շնորհակալ եմ։ Ձեզ եւս շնորհակալ եմ։ Կարող ենք երեխաների հետ զրուցել, տեսնել ինչպես են իրենց։ Ընկեր Բադեյան կարելի է։ Շնորհակալություն։ Երևի մեր այս սիրուն տղայից սկսենք, ո՞նց ես քեզ զգում։ Լավ, Դիմակով հարմար է։ այո, Չես նեղվում։ ոչ, Գիտես ինչ ես եկել դպրոց։ Ինչ ես անելու այստեղ, ինչ ես սովորելու։ այո, Եվ կասես մեզ։ 10 սովորելու, Սիրով ես եկել, թե լացել ես մինչև գալը։ չէ, սիրահարակել, Ապրես։ Մի փոքր մեծ ես, կասի Գալիկ ջան, ես քեզ օգնեմ։ Հավերության մհեջ եք, չէ։ Դե ինչ, եւս մի քանի րոպե ունեք դեռ անցկացնելու ընկեր Բադեյանի հետ։ Ընկեր Բադեյան ջան, ձեզ նավոր եմ մաղթում։ Սիրելիներս, ինչ հանդիպում, չմոռանաք, որ վաղը ծնողների համար չեք ասելու։ Ես որ առաջի անգամ դպրոցի բակի էի նայել իմ թորնիկը, որ տատիկի ուսումնական տարի Շատ ուրախ եմ, երբ որքան գիտեմ հեռվից էր, չէ՞ եկել։ Տեսնում եք, շատ լավ է, թող բոլորը վերադառնան հայրենից։ Անց 20, այո։ Դուք գիտեք, ինչ պետք է սոցիալական հեռավորությամբ կամ շարժ կանգնեցնեք, կամ էլ մեկ-մեկ ուղարկեք, մենք դիմավորենք։ Ու դուք նոր իջնեք։ Ահա, շնորհակալություն։ Տիկին Խեչումյան, եթե փորձենք ամփոփել այս մի 2 ժամվա այս գործընթացը, հա, երեխաների ընդունելության, ինչ կարող ենք փաստել, ինչ պատկեր ունենք եւ ինչ է մեզ սպասում։ Գիտեք ինչ, պետք է լավատես լինել։ Ճիշտ է, այսօր տեսակ խնդիրներ կային, ծնողները չեն հաշտվում այդ մտքի հետ, որ մեկ անձի ուղեկցությամբ կան երեխաները, բայց կարծում եմ համառ աշխատանքի արդյունքում այդ նպատակին մենք կհասնենք եւ վաղը արդեն կունենանք այլ պատկեր, կարծում եմ։ Դիմակների հետ կապված դուք ինքներդ լսեցիք, երեխան կարծես չէր կաշկանդվում եւ հնարավոր է, որ բոլորովին էլ չեն նեղում։ Այդ մենք ենք, որ սովորել ենք, կարծրատիպեր կան, բայց կարծում եմ երեխաները շատ ավելի արագ են արձագանքում փոփոխություններին եւ հենց դա է այն հաջողության գրավականը, որ փոքրերը շատ ավելի հեշտ են համակերպվում միջավայրին, ցանկացած միջավայրին։ Դե ինչ սպասենք, հուսանք։ Հեշտ է լինելու ուսուցիչների համար էլ իհարկե երեխաներից բացի նաեւ ուսուցիչներն են նոր պայմաններում աշխատելու, իրենց համար հեշտ է լինելու այս աշխատանքը։ Ընդհանրապես կյանքում ինչպես է, ցանկալի արդյունք գրանցելու համար պետք է անցնես դժվարությունների միջով։ Համարենք, որ սա էլ հերթական դժվարությունն է, որ մեր ուսուցիչները պետք է հաղթահարեն եւ անշուշտ վստահ եմ, որ այն զրկանքները անգամ եթե նրանք կկրեն, այն դժվարությունը դիմակով խոսելու եւ այլն, կարծում եմ շատ շուտով այնպեսին կլինի երկրում իրավիճակը, որ արդեն դիմակներն էլ դուրս կգան եւ մենք կկարողանանք հանգիստ անել դասապրոցես, բայց մենք պարտավոր ենք լինելու լավատես եւ հավատալու, ինչպես Եղիշե Չարենցն է ասում, հա, մեր պայծառ ապագային։ Պարտավոր ենք ցանկացած պարագայում։ Հիմա երբ ավարտվելու երեխաների 10-20 րոպե, 10-20 րոպե դեռ ունենք ժամանակ եւ կարծում եմ նրանք չեն ձանձրանում, ես եւ շոկ չի այնքան, դուք տեսաք, երեխաների համար հանգիստ միջավայր է։ Նույնիսկ կարող եմ ասել քիչ է այդ ժամանակահատվածը, բայց մենք ստիպված ենք ընդհատել, որ ախտահանենք նոր 11-ին ընդունենք երկրորդ խմբին։